Լոռու ֆորտունա հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը։ Բարև ձեզ։ Այս կենտրոնում շարունակվում են Վանաձոր ՋԵԿ-ի նախկին աշխատակիցների կողմից իրականացվող ցույցերը։ Արդեն երկրորդ շաբաթն է, ընկերության աշխատակիցները պահանջում են իրենց հասանելիք աշխատավարձը։ Սուսաննա Այվազյանը տարիներ շարունակ աշխատել է Վանաձոր ՋԵԿ-ում որպես արտադրամասի պետ, լուծարումից հետո նյութական պատասխանատվություն է իրականացնում նույն արտադրամասում։ Սովորականի պես այսօր էլ աշխատանքի է գնացել, բայց արտադրամաս մուտք չի գործել։ Անվտանգությունն ապահովող, ինչպես նաև աշխատանքից ազատված մյուս աշխատակիցների հետ արտադրամասի բակում արդեն երկրորդ շաբաթն են հավաքվում։ Խնդիրը նույնն է, պահանջը ևս. 4 ամսվա աշխատավարձ եւ վերջնահաշվարկ, ընդհանուր առմամբ 130 միլիոն դրամի պարտք, որն արդեն 5 տարի է ստանալ չեն կարողանում։ Region Energy ընկերության կարճաժամկետ գործունեությունից հետո արտադրամասը դարձյալ ընդգրկվել էր Վանաձոր Քիմպրոմի կազմում։ Իսկ թե ով պետք է վճարի չվճարված աշխատավարձերը, 5 տարի առաջ լուծարված Region Energy-ն, թե տարեսկզբին սնանք ճանաչված Վանաձոր Քիմպրոմը, ցուցարարների համար մեծ հարցական է։ Մեր աշխատավարձի մոմենտով ենք եկել ենք։ Մենք մեր աշխատավարձն ենք ուզում, ողորմություն չենք քննում։ 11 ծավի փողերի համար մի քանի անգամ քալերի դիմել ենք, համիկերն ունենք, ինչքան բողոքներ արել ենք, ոչ մի արդյունքի չենք ասել։ Արդեն 5 տարի է ընկերության աշխատակիցները տարբեր դռներ են թակում։ Նրանցից 100-ը 3 տարի առաջ դատական կարգով է փորձել վերականգնել իրավունքները, դատը շահել են, սակայն պահանջը մնում է օդից կախված։ Պատասխանատուները լուրջ են։ Ոչ մի արձագանք չի եղել։ Լռություն, քար անտարբերություն։ Պատասխանը սա է։ Արդեն երկրորդ շաբաթն է հավաքվում ենք, մեր պահանջը մեր աշխատավարձն է։ 5 տարի անցել արդեն այդ աշխատավարձից, ինչքան է համբերատար, գիտեք, ամեն մի համբերություն սահման ունի։ Մենք արդեն մտմտում ենք ուրիշ միջոցներ, եթե էլի արձագանք չլինի, մի շաբաթ անցել արձագանք չունենք։ Սովորականի պես ցուցարարները հավաքվեցին զանգվածային լրատվության միջոցներին, ներկայացրին տարիներ շարունակ չարչարկվող հարցը, ապա եզրակացրին։ Նման կերպ խնդիրը լուծում չի ստանում։ Անհրաժեշտ է անցնել վճռական քայլերի։ Խնդիրը լուծելու մի քանի տարբերակ քննարկելուց հետո ցուցարարները հեռացան։ Հետագա անելիքների մասին կտեղեկացնեն մեկ շաբաթ անց։ Գոհար Մովսիսյան, Վլադիմիր Միրավոյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Ֆորտունա մարզային հեռուստաընկերության մոլորակ լրատվականի շրջանակներում շարունակվում է Վանաձորը սրտում հեռուստանախագիծը, որը նպատակ ունի բացահայտել մարզկենտրոնը վանաձորցիների միջոցով։ Հերթական պատումը Վանաձորը սրտում Անահիտ Խանզադյան։ Նախագահի կողմից ստացել եմ շնորհակալագիր 2010 թվականին, 2014 թվականին Հովիկ Աբրահամյանից ստացել եմ վարչապետի հուշամեդալ և վերջերս դպրոցի 50-ամյա հոբելյանական հանդիսության ժամանակ մշակույթի նախարարությունից ստացել եմ ոսկե մեդալ իմ աշխատանքի, իմ վաստակի և բնականաբար իմ հաջողությունների համար, որը միայն ես իհարկե իրավասու չէի կատարել, իմ կոլեկտիվի հետ միասին աշխատել ենք և ձեռքբերում ունեցել ենք։ Անահիտ Խանզադյանը թվարկում է այն բարձր պարգևները, որոնց արժանացել է աշխատանքային գործունեության ընթացքում։ Ուժեղ կնոջ ամենաբարձր պարգևները, սակայն, երկու որդիներն են, ովքեր հայրենիքի նկատմամբ իրենց պարտքը կատարելուց հետո սիրելի քաղաքում դաստիարակում են Խանզադյանի թոռներին, ովքեր ամբողջացնում են վանաձորյան այս ընտանիքի երջանկությունը։ Մենք մեր երեխաներին դաստիարակել ենք ռազմական հայրենասիրական ոգով փոքր հասակից։ Հիմա իմ թորնիկները միշտ երգում են մեր երկրի հիմնը։ Յուրաքանչյուր մարդ պետք է իր գործով զբաղվի, համոզված է Անահիտ Խանզադյանը։ Յուրաքանչյուր մարդ նախ պետք է ինքն իրեն հաշվետու լինի, նոր միայն մյուսներին քննադատի, եթե այդպես չէ, ուրեմն անհատն այլևս սպառվել է։
պահանջատեր չլինենք ուրիշների նկատմամբ, պահանջատեր լինենք ամեն մեկս մեր նկատմամբ, ամեն մեկս մեր ոլորտում, ամեն մեկս մեր ընտանիքում, ամեն մեկս մեր կենսագրության մեջ. Ու հենց ընտանիքից է սկսվում, չէ հայրենիքը, հենց նախադպրոցական այդ հաստատությունից է սկսվում դաստիարակությունը։ Վանաձորը համառորեն կրում ու պահպանում է բազմաթիվ արժեքներ, սակայն օգնականները քիչ են։ Խանզադյանը հպարտությամբ է հիշում տարիները, երբ վանաձորցու հոգսերից մեկն էլ այն էր, թե ինչպես ձեռք բերի այս կամային դասական համերգի տոմսը։ Անցյալն իհարկե անցյալ է, բայց ապագայի հիմքում պետք է լինեն անցյալի արժեքները, որոնց էլ ծառայում է այսօրը։ Ծառայում են այն անհատները, ովքեր հիշում են անցյալը, գնահատում են ներկան և կարևորում սերունդների ապագան։ Վանաձորը կուզեմ տեսնել այնպիսին, ինչպիսին նախկին ուներ, երբ որ արվեստը Վանաձորում շատ ծաղկունք էր ապրում, երբ որ Վանաձորում ձևական բաներ չկային, իսկ բոլոր երեխաներին, բոլոր ընտանիքներում այդպիսի ընտանիք չկար, որ երեխան չհաճախ էր երաժշտական դպրոց։ Եվ դա ոչ թե ձևականություն էր, այլ պահանջ։ Կուզենայի վերադառնալ այն ժամանակները, երբ որ մեր դահլիճները լեցուն էին հանդիսատեսներով, երբ որ դասական երաժշտությունը թևածում էր Վանաձորում։ Անահիտ Խանզադյանը ծնվել է Գիրովականում, ավարտել է Վանաձորի Թավրիզյանի անվան երաժշտական ուսումնարանը, ապա Երևանի պետական կոնսերվատորիայի դաշնամուրային բաժինը, աշխատել է Ալավերդու Մելիքյանի անվան երաժշտական դպրոցում որպես դաշնամուրի դասատու և կոնցերտմայստեր, 1971-74 թվականներին Թավրիզյանի անվան երաժշտական ուսումնարանում որպես կոնցերտմայստերական բաժնի դասատու և երգչախմբի փողային մասի կոնցերտմայստեր, համատեղությամբ Մանկավարժական ինստիտուտի երաժշտական ամբիոնում որպես դաշնամուրի դասատու, 74-85 թվականներին Գուգարքի երաժշտական դպրոցում որպես ուսմասվար, ապա նաև տնորեն։ 2004 թվականից նշանակվել է Վանաձորի Շարարտալյանի անվան երաժշտական դպրոցի տնորեն։ Խանզադյանը մշտապես ակտիվ գործունեություն է ծավալել նաև հասարակական կյանքի ակտիվացման գործում։ Ընտանիքը պետության հիմքն է։ Եթե հայկինը կարողանում է լավ մայր լինել, լավ կին լինել ընտանիքում, ինքը կարողանում է նաև աշխատավայրում իրեն դրսևորել և հասարակության մեջ։ Այսինքն կնոջ հեղինակությունը դերը կարողանում է իր շուրջը համախմբել որոշակի ինչ-որ մարդկանց քանակ, որոնք նաև ոչ միայն քանակ են, այլ որակ։ Պետք է կայուն լինել բոլոր որոշումների մեջ և գիտակցել, որ Վանաձորն ուժեղ է վանաձորցիներով, ովքեր համախմբվելու դեպքում մեծ հայրենիքի փոքր ընտանիքը կդարձնեն հոգատար։ Մի ծաղկով գալ չի գա։ Իսկ մարդը թիվում պետք է ունենա հարգանք, պետք է ունենա դեր, դիրք և հարաբերությունների ճիշտ կազմակերպում թիմի հետ։ Վանաձորն ու վանաձորցին բազմաթիվ դժվարություններ են տեսել, ոչինչ չի ստիպել հուսահատվել։ Անահիտ Խանզադյանի ղեկավարած երաժշտական դպրոցն օրինակ քառորդ դար գործել է տնակային պայմաններում։ Այսօր շենքը կանգուն է, սաների թիվը մեծ, երաժշտությունն էլ բնավ դասական։ Կարճատև դադար, որից հետո Էռնա Անտոնյանը կներկայացնի եղանակային կանխատեսումները, իսկ ես այսքանով հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղաղությամբ։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ սրահը։
Lorum Marzomot iar avea guin germastician clini iară sunt mai castician tacuțiun. Aizum germastician năst caracneri. Dar și rum ghișere spas fumet astăveți țărecăm cef xamveți astician tacuțiun. Ala verdium ghișere ca înhate sfumec sanmec, țărecăm cef iară sunt mai castician tacuțiun. Spita cum ghișere că ditvit asnut, țărecăm cef xanine astician tacuțiun. Stepaneva num ghișere ca înhate sfumet astăveți, țărecăm cef xanut astician tacuțiun. Marske într-unum ghișere că ditvit xanercu, țărecăm cef iară sunt mai castician tacuțiun. Yerevanum ghișere spasume xancior, țărecăm cef, iară sunut astician tacuțiun. Hayastani Hanrapetutyan Artakark Kiravichakneri Nakharutyuny teghekatsnume vor vagh augustosi 11-in spasvume aravlapes arants teghumneri yeganak. Khamin klini michev 7 metr varkyan aragutyan voti germastichana grete chi pokhvi. Yeganaki masin aisor aiskhana ankakh yeganakits zhptatsek hajakh ts'tesutyun.